Ավետ, այ դուք հանրային մարդ եք, իսկ ձեր կինը ոչ, այդ հեշտ է այդպես միասին ապրելը։ Շատ, շատ, Անի բնավորությունը շատ այդ առումով ոսկե բնավորությունն է, որովհետև ինքը շատ լավ ու շատ առողջ ձևով ինձ կիսում է, կիսում էլ չի տալիս այնտեղ, որ ձեզ շատ առողջ հարաբերություններով ընկերությունը բերում, շատ գեղեցիկ կանանց հետ, այդ առումով, որովհետև գիտի, որ իրենն է ամենակարևորը այս սուբյեկտի։ Սիրտը, մարմինը, բնականաբար, հոգին, ընտանիքին, այդ առումով ինքը շատ հանգիստ է կիսում։ Հանրային չի ու ես երևի թե չէ միտված հանրային մարդու հետ կամ կյանքը կապել կոնկրետ, բայց իմ կյանքը այնքան լավ հանրային աղջիկների հետ է կապված, որ իմ ասպարեզի շատ մեծ հոգի ու շատ խելոք մշակույթի գործիչներ են ինձ շրջապատող աղջիկները։ Հաստատ Շուշան Պետրոսյանից սկսած, Նունե Սանից, Սիրուշից, Նազենից, Սոֆիից Մխեյան, իմ Աննան Թադևոսյան, ասում եմ, ես որ սենց նայում եմ իմ կողքի աղջիկներին, ում հետ ես ասպարեզում եմ շփվում, գործ եմ, կյանք եմ կիսում, ընտանիքներով ենք մոտ։ Ես շատ օժտված ու օրհնված։